Մայիսի 18-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Մեր երկիրը գտնվում է հարավից ներթափանցող արևադարձային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին կմնան տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում կուտակումներ չկան։ Միայն վաղը կեսօրից հետո դեպի երեկո Շիրակում, Լոռիում եւ Տավուշում կնկատվեն ամպրոպային անբավարարության կարճատև զարգացումներ։ Մյուս գոտիներում սպասվում է պարզ երկինք։ Այսպիսով այսօր գիշերը եւ վաղը մինչեւ կեսօր հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Կեսօրից հետո դեպի երեկո միայն Շիրակում, Լոռիում, Տավուշում առանձին հատվածներում կդիտվեն երակային բնույթի կարճատև անձրևներ եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ եւս 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 5-ից 9, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Կոտայքում տեղումներ չեն լինի, լեռնային գոտում գիշերը սպասվում է 5-ից 8, ցերեկը 17-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը մարզում կդիտվի 5-ից 8, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում երեկոյան ժամերին առանձին գոտիներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Լոռիում գիշերը պետք է սպասել 8-ից 11, ցերեկը 20-ից 23, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 12, ցերեկը 21-ից 24 եւ Տավուշի հովիտներում գիշերը 12-ից 14, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Արագածոտնում սպասվում է առանց տեղումների եղանակ, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 5-ից 8, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 14, ցերեկը 21-ից 25 աստիճան տաքություն։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Արարատյան դաշտում։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 12-ից 15, ցերեկը 24-ից 27, Արարատի հովիտներում գիշերը 14-ից 17, ցերեկը 27-ից 30 եւ Արմավիրի մարզում գիշերը 12-ից 15, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Վայոց ձորում առաջիկա օրերին տեղումներ չեն սպասվում, լեռնային գոտում գիշերը կդիտվի 5-ից 9, ցերեկը 17-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 16, ցերեկը 25-ից 29 աստիճան տաքություն։ Սյունիքում նույնպես սպասվում է առանց տեղումների եւ բավականին ջերմ եղանակ, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 5-ից 8, ցերեկը 16-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 23-ից 26 եւ հովիտներում գիշերը 14-ից 18, ցերեկը 28-ից 32 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 13-ից 15, ցերեկը 25-ից 27 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։